Երիտասարդ դերասանուհի Անահիտ Մանուկյանն այս շրջանում նկարահանվում է Ելենա Արշակյանի «Լեռները կհիշեն» հեռուստասերիալում, որտեղ նրա կերպարը սիրվեց ու ընդունվեց հեռուստադիտողների կողմից։ Նրա հիմնական խաղընկերն այս շրջանում Հակոբ Տեր-Վարդանյանն է, ով մարմնավորում է Արարատին։ Դերասանուհին հեռուստադիտողներին հայտնի դարձավ «Մեր թաղի տղերքը» հեռուստասերիալից, որում առաջին անգամ էր հանդես գալիս երկարաժամկետ նախագծում։ «Ուրախ եմ, որ առաջինը հենց այդ սերիալում խաղացի, տպավորություններս շատ ջերմ են», նշել է դերասանուհին։ Դերասանուհին ակտիվ է սոցիալական ցանցերում, պարբերաբար է տեսանյութերով ու լուսանկարներով կիսվում իր հետևորդների հետ, ինչպես իր գործունեությունից, այնպես էլ առօրյա կյանքից։ Այսօր դերասանուհին Instagram-ի ռեջիստորի բաժնում խոսել է իր վախերի մասին, իսկ թե ինչից է վախենում ամենաշատը, կիմանաք դիտելով տեսանյութը։ Ուրեմն եկել եմ նկարահանման ու մեր նկարչուհին ասում, որ նախորդ օրը մենք մոռացել ենք մեր իրերից, ու ես ինձնից շատ գող ասում եմ, որ ես չեմ, որովհետև երբ օրը վերջանում է, ավարտվում է նկարահանումը, ես անպայման բոլոր սենյակներում նայում եմ, ամեն տեղ, ամեն հնարավոր տեղ ես նայում եմ, որ հանկարծ ինչ-որ ռեկվիզիտ չմոռանամ պլաշյատկայում, ու շատ վստահ ասում եմ, ես չեմ, ասում եմ, իսկ ուր է քո սև պլաշը, ասում եմ, սև պլաշը, ու ես հիշում եմ, որ ես եկել եմ նկարահանման այդ իմ բանով, սև պլաշով, որ զուտ չմրսեմ, այսինքն ինքը իմ նկարահանման հագուստը չի, ինքը իմ ռեկվիզիտը չի, այլ ուղղակի եկել էի, որ չմրսեի, ու ես հասկացա, որ ես ուշադիր եմ մենակ իմ ռեկվիզիտների հանդեպ, բայց անձնական իրերի հանդեպ չէ, հասա մի գաղտնիք էլ կասեմ, հետո որ մի քիչ անցնում եմ, հասկանում ենք, որ նկարահանման հրապարակում ջինսից կուրտկա կա, պարզ է դառնում, որ դա էլի իմ կուրտկան է, ու ես երկու օր առաջ էի դա մոռացել, ու էլի ուղակի հակել եկել էի, որ չմրսեմ, էլի ռեկվիզիտ չէր, էլի դա իմ անձնական հագուստն էր, մի խոսքով ես ունեմ շատ բաց սովորություն, ես մոռանում եմ իմ կուրտկաները, պայուսակները և մեկ-մեկ հեռախոսը, ու ուզում եմ ասեմ, եթե հանկարծ պատահական գտնեք հեռախոս, պայուսակ, կուրտկա, առաջինը ինձ գրեք, որովհետև շատ հնարավոր է, որ իմնա։ Այդ իրականում իմ վախերից մեկն է, ինչ-որ մի բան մոռանալը, կորցնելը, որովհետև ինձ թվում է, որ ինչ-որ մի կյանքի բնականոնում շեղվում ասենց, չգիտեմ ինչ է լինում, էլի, որովհետև եթե ես պետք է ինչ-որ մի բան ավարտեմ, հանգիստ իմ համար գնամ տուն, եթե ես օրինակ թողել եմ հեռախոս, պետք է հետ գամ վերցնեմ, կամ ինչ-որ մի բան կորցրել եմ, պետք է գտնեմ, չգիտեմ, ինչ-որ մի բան այնպես խախտվում է, ավելի շատ դա ոչ հաճելի բան է, քան երևի վախ։ Այ օրինակ շատ մեծ վախ է, դա վախչի ֆոբիա է, որ ես ամեն օր վախենում եմ, որ իմ բուդյունիկը չի զնգա, ամեն օր, ամեն առավոտ, գիշեր կամ չգիտեմ, ես դնում եմ բուդյունիկ թրիչքից առաջ, նկարհանումից առաջ, ինչ-որ կարևոր օր, որ պետք է արթնանամ, դնում եմ ու ամեն օր ես վախենում եմ, որ ինքը չի ծնգալու, չի զնգալու, այդ այնքան մեծ վախ է, ես գիտեմ, որ շատ մարդիկ են տենց անում, ես էլ եմ տենց անում, օրինակ կարևոր օրերից առաջ ես միշտ բուդյունիկը մի րոպե առաջ դնում եմ, որ ինքը ծնգա, ես հավատամ իրեն, որ աշխատելի է, ու նոր արդեն հաջորդ օրվա համար, մի քանի ժամ հետոյի համար դնում եմ, ու նորմալ մարդիկ, որ ունեն վախեր, ֆոբիաներ, բարձրությունից, մթությունից, ու իմ վախերը, մի բան էլ կա, որից ես ուղղակի սարսափում եմ, այդ իմ ֆոբիան է, չգիտեմ այդ ինչն է, որ հակոբի ձայնը, որ իմ վրա սոխարածի հոտ կկպնի, ես չգիտեմ ոնց եմ սարցափում, հենստանը բան ենք սարքում, ես սենյակները փակում եմ, որ հանկարծ շորերին չկպնի այդ հոտը, ես իհարկե կշարունակեի մեր անկեղծ սիրույցը, բայց հեսա շուտով իմ տեսարանն է, պետք է գնամ, բայց այստեղ հեսա պատուհան եմ թողնում, գրեք թե ում հետ վարենք անկեղծ զրույց մեր դերասաններից ու հարցնենք իրենց վախերի մասին, այստեղ թողնում եմ, գրեք։